Parevtes. I sort this ցուցկտան ֆաբրիկ ֆիրմայի այս միջոցները իմ կարծիքը կասեմ նրանց մասին, բայց քանի որ բավականին շատ միջոցներ կան հիմա այստեղ, առանձին վիդեո կնկարեմ։ Հիմա խոսենք շամպունների եւ այստեղ մազերի բալզամի մասին։ Նախ նշեմ, շամպունները միլին 250 միլի, բալզամը 200 միլի։ Նշեմ, որ իրանք բավականին մատչելի են, նայած որ կատալոգում ինչ գին արժե, հիմա այս պահին կարծեմ թանկա, բայց ես դա գնել եմ, երբ 650 դրամ էր, լինում է երբ ավելի էժան է լինում, լինում է 470 դրամ, 550 դրամ, ներկա պահին կարծեմ 1000 դրամ է, թե 700 քանիս, չեմ կարա հիմա հիշեմ։ Ամեն դեպքում, եթե 650 կամ 550 դրամով նայենք, ինքը բավականին մատչելի է։ Այստեղ դիզայնը գնին համապատասխան, բավականին լավ դիզայն ունի։ Ուրեմն նշեմ, որ սա ունի 3 տեսակ շամպունը եւ բալզամը, ամեն շամպուն իր հետ ունի նաեւ բալզամ։ Մյուս դիզայնը ռոզվի է, այստեղ նկարած, դա ներկած մազերի համար է։ Շամպունն էլ եմ փորձել, ինձ դուրս չի եկել, բալզամն էլ եմ փորձել, ինձ դուրս չի եկել։ Ինձ բալզամից ամենաշատը դուր է եկել կապույտ դիզայնով, սա վատը չի, բայց կապույտ դիզայնով ավելի լավն է։ Հիմա ներկայացնեմ շամպունը։ Այստեղ տված է, որ շամպունը ամրացնող է եւ տված է, թե իր մեջ ինչ նյութեր կա. Ցվետոք ծիարի, յագոդի ասայի, մասլո մակադամի։ Ես իրականում չգիտեմ սրանք ինչքանով ճիշտ իր մեջ պարունակում է, թե չէ, ակես կարծում եմ նման մատչելի շամպունի մեջ չի կարա շատ բուժիչ ինչ-որ նյութեր լինի։ Ամեն դեպքում վատ շամպուն չի, բայց երբ սանով ես իմ մազրը լվանում էի, բավականին դժվարությամբ էի հարդարում։ Հաջորդը սա, կապույտ դիզայնով շամպունով երբ լվանում էի, բավականին հեշտ էի հարդարում, եւ բալզամը նշեմ, որ սրան ինչ շատ ադուր եկե։ Եթե այս 3 միջոցներից ես ընտրեմ, արդեն գնելու լինեմ, կընտրեմ կապույտը։ Հիմա սրա մեջ տված է Golubay Lotus Ягоди кочи масло араманта. Սրամեջ լրիվ ուրիշ հումք է, սրամեջ լրիվ ուրիշ, բալզամը էլի նույննա, բալզամը ցվետոք ծիարի, ягоди ասայի, масло մակադամի։ Ես բալզամը իրան օգտագործել եմ, դժգոհ չեմ, բայց երբ կապույտն է օգտագործում, ավելի հեշտ էր մազերս հարդարվում։ Նաև նշեմ, որ սա ունի մի հատ մինուս, որ ինքը շատ դժվարությամբ մազերը լվանում, իրան շատ պիտի օգտագործես, որ ոնց ասեմ, արդեն փրփրի մազերը լվանա, այդ առումով ինքը էկոնոմիչնի չի, հիմա պիտի շատ օգտագործես, որպեսզի կարողանաս մազերդ լվանաս։ Բայց այդ միլին բավականին քիչ է, սա ինձ թվում է երևի մոտ 1 ամիս կամ ավելի քիչ կարողանաք օգտագործեք։ իր տուփը այսպես է տակիր ձևով ապացվում, դիզայն ինձ իրականում շատ ադուր եկի, գնին համապատասխան շատ լավ դիզայն ունի։ Սա էլ այսպես է, ռոզվին նշեցիք, ռոզվին ինքը ներկած մազերի համար է։ Եթե փորձեք, խորդ կտամ առաջինը սրանից փորձեք, դժգոհ չեք մնա, բավականին լավ շամպուններ է, բայց ես, քանի որ սա ինձ համար էկոնոմիչնի չի, ես հիմնականում եթե գնեմ, կգնեմ բալզամը։ Սա այսպես,
Անցնենք հաջորդին։ Հիմա ձեզ ցույց կտամ մարմնի գելերը։ Մարմնի գել եւ ձեռքը լվանալու հեղուկ օճար։ Հիմա սրանք հանեմ, սրանք ցույց տամ, հետո անցնենք մյուսին։ Ուրեմն նախ նշեմ, որ մարմնի գելերից բավականին փորձել եմ։ Հիմա կնեմ, եթե ժուրնալ մնացած լինի, այնտեղ ցույց կտամ, ինչից եմ գո, ինչից եմ դժգո։ Ուրեմն սա ցավոք սրտի հիմա արտադրության մեջ չի։ Ինքը ունի վարդի հոտ։ Սա դամասկոսյան վարդա։ Դամասկոսյան վարդի վույր ունի։ Ինքը ինձ շատ ադուր եկե, իրան եպ օգտագործում ես, հետո օրվա ընթացքում պաշվում էր նիա, մաշկիցը գալիս է այդ հոտը, սրանց հետ այդ խնդիրը չկա, սրանք մաշկի վրա հոտը չեն պահպանում։ Սա միլին 200 միլի, սրանք էլ եմ գնել 650 դրամով, լինում է ավելի մատչելի երբեմն, լինում է ավելի թանկ, նայած որ կատալոգից ես գնում կատարում։ Սրա այդ կապված ոչ մի բացական բան չեմ կարող ասեմ, ինձ դուր է եկել, հոտը շատ լավն է, շատ նուրբ, անուշ վարդի հոտ ունի, դամասկոսյան, սա էլ վարդի հոտ ունի, բայց այլ լրիվ ուրիշ վարդ է։ Սա դամասկոսյան վայրի վարդն է, շատերի այգիներում տեսած կլինեք այդ վարդը, անգամ այդ վարդից պատրաստում են վարդի մուրաբա, սա հենց այդ հոտն ունի։ Սա արամատն է զիմլյանիկա, բյութի կաֆե, սա կլուբնիկի հոտ ունի, շատ չեմ կարա ասեմ, թե ինքը կլուբնիկի հոտին նման է, հետաքրքիր հոտ ունի, ամառային նուրբ հոտ ունի օգտագործելու համար, սրա հետ էլ ոչ մի բացական բան չեմ կարա ասեմ, հիմա նշեմ սրանից ինչու եմ գո, սա կամ սա երբ օգտագործում եմ, տարբերությունը ինչում է կայանում։ Կոնկրետ այս վարդի մարմնի գելը երբ օգտագործում եմ, ինքը մաշկը բավականին լավ հարթեցնում է, մետաքսի պես նրբացնում է ու բավականին երկար այդ հարթեցումը պահպանում է, սրանց հետ դա չեմ կարա ասեմ, մոտ երևի 8-9 ժամ հետո այդ հարթեցումը ինքը չի պահպանում կայուն, այդ առումով սա ինձ դուր է գալիս, որովհետև ինքը բավականին լավ փափկացնում, հարթացնում է մաշկը, բայց սա ունի մի հատ մեծ մինուս, իրան երբ օգտագործում եմ, դրանից հետո մաշկը ցանի է վերածվում, իրան հիմնականում ձմռանն եմ օգտագործում, քանի որ բավականին լավ հարթեցնում է, այդ պատճառով եմ օգտագործում, բայց վնասակար ինչ-որ երևի նյութեր է պարունակում, որովհետև իրան ամեն անգամ օգտագործելուց հետո մաշկը ցանի է վերածում, ինչը մեծ մինուս է։ Ասեմ, որ ես ինքս շատ ալերգիկ չեմ, տան անդամներն էլ են փորձել, իրանք էլ են նշել, որ մաշկը ցանի է վերածում, իմ ծանոթներն էլ են օգտագործել, իրանք էլ են նշել, որ սա մաշկը ցանի է վերածում։ Ֆաբերլիկի մարմնի գելերից ամենալավ հարթեցում ապահովողը դա այս տեսակն է, օրենժերի, ուրեմն սա ունի վարդի հոտով ասմանտուս, ժասմին, յասամանի, հա, այդքան տեսակներն է, ես յասամանն եմ փորձել, ինքը ավելի սուր հոտ ունի, ինձ դուր չեկավ, ես ինքս յասամանի հոտ սիրում եմ, բայց յասամանի հոտին նման էր, բայց հաճելի չէր դրանով լոգանք ընդունելը, ասմանտուսը նուրբ հոտ ուներ, բայց էլ ինձ դուր չեկավ, ժասմինը եւ արդեն վարդը, ինձ ամենաշատը վարդը դուր եկավ, բայց ես կոնկրետ այս վարդի հոտ այդքան չեմ սիրում, ուղղակի սա միայն հարթեցում ապահովելու, մետաքսի պես նրբացնելու համար այնս դուր գալիս, բայց իրան ամռանը չեմ կարողանում օգտագործել, որովհետև մաշկը ցանի է վերածում ու դա բոլորի հետ այդ խնդիրը։ Հիմա հաջորդին անցնենք, սա վերջացրեցինք, հիմա սրանք նույնպես մարմնի գելեր են, սրանք նաև գել դլյադուշ, երկուսը մեկում,
Իրանք ինձ ավելի շատ դուր են գալիս որպես գելտ լիադուշ և իրանցից ինձ դուր գալի կանաչը լայմը վիզարյատ, լայմի հոտով։ Իսկ սա բոլորին է դուր գալիս, որովհետև միշտ սա նալիչը չի լինում, իրան շատ դժվարությամբ եմ ձեռք բերել, բոլոր հոտերը լինում, սա չի լինում։ Ուրեմն սա ունի ծովի հոտ, սա ինձ դուր չի եկի հոտը, ծովի հոտ, լայմը վիզարյատ լայմի հոտ, լիմոնի հոտ, լիմոնն է չի լավը, լավանդայի հոտ, լավանդանի խորճը մտա շատ տհաճ սուր հոտ ունի, և վարդի հոտ։ Վարդի հոտն էլ թեթևակի սրան նման է, բայց թեթևակի է նման, էլի ինձ դուր չի եկել։ Սրանք, երբ մաշկը լվանում ես, իրանք էկոնոմիշնի չի, իրան շատ պիտի օգտագործես, որ մաշկը լվանաս, բայց այդ ինքը հարթեցում չեմ կարող ասեմ, որ ապահովում է, անգամ եթե ապահովի էլ մոտ 2-3 ժամ։ Իսկ սա կայուն ապահովում է հարթեցում, մետաքսի պես նրբացնում է, սա դրանով շատ լավ է։ Սա որպես մարմնի գել, հիմնականում ամռանն եմ օգտագործում, քանի որ օրվա մեջ մոտ 2-3 անգամ շոգերին լոգանք ես ընդունում, բայց ինձ դուր չի գալիս, որ ինքը մաշկի վրա այդ հարթեցումը չի պահպանում, հետո մաշկը շատ արագ սկսում այլ յուղոտել, սրա հետ այդ խնդիրը չկա։ Ինչ եմ ուզում նշեմ, որպես փրփուր ինքը շատ լավն է, եթե ջակուզիի համար եք օգտագործում, եթե վաննայի մեջ եք անելու ձեռքով պիտի անեք, ինքը այդքան լավ չի փրփրի, եթե ջակուզիի մեջ այդ իրա մասաժի ծրագիրը միացնում ես, ինքը բավականին լավ փրփուր է տարածում, անգամ մի փոքր եթե լցնում ես, որպես փրփուր ինքը շատ լավն է, բայց այս հոտը դες խորտ կտամ, որպես մարմնի գել այդքան է խորտ չեմ տա, տան անդամներն էլ են փորձել, իրանց դուր չի եկել, սա որպես հարթեցնող բոլորին դուր է եկել, սրանք դուր չի եկել, որովհետև շատ պիտի օգտագործես, որ կողանաս մարմինդ լվանալ, այն էլ մի քանի ժամ հետո էլի մարմինը սկսում է յուղոտել, դրա համար սա խորհուրդ եմ տալիս, մենակ որպես միլինեն նշեմ, որպես գել դլիադուշը, բան, պենը դլիավան օգտագործեք, սրա միլին սրանից շատ է 50-ով, 250 միլի։ Սա էլ հոտը, այ, սենց կանաչ, թեթևակի կանաչ գույն ունի, անգամ կարամ ասեմ, որ սա նման է կոկակոլայի հոտի, այդքան նման չի լայմի հոտին, ինչքան ինքը նման է կոկակոլայի հոտին, ու ամռանը հատկապես շատ նուրբ հաճելի հոտ ունի, ցիտրուսային ու չգիտեմ ինչի, նաև կոկակոլայի հոտ, երևի կոկակոլան լայմից են պատրաստում, եթե սա լայմի հոտն է, ամեն դեպքում նկատի ունեցեք, որ սա նման է կոկակոլայի հոտին։ Սրա մասին չխոսեցի, հիմա ասեմ, սա ձեռք լվանալու հեղուկ է, օճար, սա ինքը ունի կրեմներ, դեմքի կրեմ, ձեռքի կրեմ, ինքը ավելի շատ տարիքային է, ձեռքին բավականին հարթեցում ապահովում է, բայց խորտ չեմ տա դեմքը լվանակ սրանով, ես մի անգամ փորձել եմ, ձեռքերս լվանալուց հետո դեմքս եմ սրանով լվացել, աչքիս մասը ինքը վնասում էր, երևի քանի որ ինքը տարիքային է, մաշկը զգել էր, հետո մի տեսակ թուլացել, աչքի կոպը թեթևակի վնասել էր, դրա համար սա դեմքին հանկարծ դեմքի համար չօգտագործեք, մենակ ձեռքի համար, ու անպայման նշեմ, սա տարիքային է, հատկապես ովքեր ձեռքի վրա կնճիռներ ունեն, իրանց կոգնի ամենայն հավանականությամբ, քանի որ ինքը հարթեցում ապահովում է։ Հիմա մարմնի գելերից խոսեցի, այստեղ ինչ մնաց, որ այլ առանձին վիդեո կնկարեմ, այս մարմնի գելերի հետ կապված ամեն ինչ ասել եմ, ցավոք սրտի սրանից չկա, եթե ինչ-որ մեկին հարկավորը բաննայի փրփուր անպայման սրանից գնեք, ես հիմա կնեմ, եթե ժուրնալը մնացած լինի, ինտեղ կասեմ հանկարծ որ մարմնի գելերից չգնեք, որովհետև չեք կարողանալու իրան օգտագործեք, համ տհաճ հոտ ունի, ոչ մարմնի գել եք կարողանում օգտագործեք, ոչ
կա 320 մլ մարմնի գել 2-ում եւ պենադլիավան, շատ ված որակի է։ Իսկ այստեղ եթե որպես որակը նշեմ, ամնալավը սա է, բայց մինուսի պատճառով իրան այդքան չեմ կարող օգտագործել։ Իսկ որպես ավելի շատ ամառային, այս հոտն է, այս սա, այսքանը։ Հիմա ուրիշ վիդեո նկարեմ, անցնեմ մնացած միջոցներին։ Սա էլ այս ձեռքի կրեմն է, սրա հետը Beauty Cafe, Aramat Nezemlyanika.